եկել է ժամանակը բաց ու անկեղծ խոսելու, որովհետև հիմա քաղաքական սեթևեթանքների ժամանակը չէ։ Ինձ համար նույնքան նողկալի են Նիկոլի կրապաշտները, որքան ասենք ընդդիմության որևէ լիդերի հանդեպ կրապաշտություն, ինչը բերում է, որ ընդդիմադիր այդ սեգմենտը վերածվում է աղանդավորական սեկտայի եւ դա ուղղակիորեն վանում է հասարակությանը։ Եւ որն է ընդդիմության ներկայացրած այլ ընտրանքը, բացի բղավոցից, որ Նիկոլ չկա, Նիկոլ չկա, ես էլ ասում եմ Նիկոլ կա, Նիկոլ կա, Նիկոլ կա։ Եվ հիմա փորձում են ստանալ Սորոսական Հայաստան, փորձում են ստանալ Սորոսական Հայաստան, ես դա պատկերավոր ձևակերպում եմ ասում, եւ ցավոք սրտի մենք չենք տեսնում իրական դիմադրություն։ Այս ժամանակ կարծում եմ շատ հետաքրքիր քաղաքական պանիխիդաների ականատես կլինենք կոնկրետ փաստերով եւ առարկայական։ Բարձրացած Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել են Անվտանգություն եւ Ժողովրդավարություն կազմակերպության նախագահ Նաիրա Զորաբյանի, ինչնակացեն Տիկին Զորաբյանի հրավերներու համար։ Տիկին Զորաբյան, հենց այսօր տեղեկություն հրապարակվեց, որ ազգային ժողովի խորհուրդը վաղը նիստ կգումարի մանդատներից զրկելու համար ընդդիմադիր падգամավորներին, բացի նախտական տվյալներով երկու падգամավորի։ Ինչ կասեք այս գործընթացի մասին, փաստորեն այդ հաղորդագրությունը ջնջվեց եւ այլն, սակայն գործընթացը հետեւողականորեն որոշել է կյանքի կոչել իշխանությունը։ Ատեսեք, ինչի իշխանությունը գնում է նման քայլի։ Նախ սա բացարձակ հակասահմանադրական գործընթաց է, որովհետեւ սահմանադրությունը հստակ նախատեսում է падգամավորին մանդատից զրկելու, բացի դատական գործընթացները, հստակ դեպքերը մեկ նստաշրջանից ավելի քվեարկություններից բացակայելու դեպքում, այնտեղ կարծեմ մի քանի падգամավորի անուններ նշած, բայց որքան հասկացա, Նիկոլի ցինիզմը հասել է իր ապոգեին եւ նա ուզում է որոշել է, հա, անկեղծ ասած, ինձ թվում է նա ընդամենը այս պահին վախեցնում է դեր ընդդիմությանը, եւ դա անում է Իշխան Սաղաթելյանի հարցազրույցից հետո, երբ որ Սաղաթելյանն ասեց, մենք խորհրդարան կգնանք, երբ ուզենք եւ մեր օրակարգով, հիմա Նիկոլը ասում է, չէ, դու կամ խորհրդարան կգաս իմ օրակարգով, ինչպես ասեց Ալեն Սիմոնյանը, կգաք խելոք, կնստեք եւ կքվեարկեք սնդիկի մասին օրենքը կամ ջրաչափի մասին օրենքը, կամ մենք ձեզ կզրկենք падգամավորական մանդատներից։ Գիտեք, խոսել Նիկոլի քայլերի հակասահմանադրականության, խոսել, ինչ ասեմ, դիկտատուրա, գիտեք, ախր դիկտատոր էլ չէ, էլի դիկտատորները սովորաբար ուժեղ կամային, հա, նույնիսկ դիկտատոր լինելու ռեսուրս ինքը չունի, բայց ցավոք սրտի մեր իրականությունը այսօր այնպիսին է, մեր հասարակության մի զգալի մասը այսօր այնպիսին է, որ Նիկոլ Փաշինյանը հասարակության այդ հատվածից, որի հայելային արտացոլումն է Նիկոլ Փաշինյանը, ինքը ստացել է մանդատ տրորելու պոլի շորի նման, տրորելու Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Ես մեկ րոպե անգամ չեմ կասկածում, որ եթե իրենք որոշել են, Նիկոլ իսկապես որոշել է գնալ այս քայլի, վստահ եղեք, որ դա ճշտված է արևմտյան իր տերերի հետ, այլապես նման սկանդալ երկու ընդդիմադիր խմբակցությունների, բացառությամբ իրենց հետ համագործակցող երկու падգամավորի, եկեք ունենանք խիզախություն եւ տանք անուններ, Թագուհի Թովմասյան եւ Իշխան Զաքարյան, իրենք զրկում են падգամավորական մանդատից։ Ես չեմ հիշում վերջի շրջանում որևէ պարլամենտում անգամ եվրոպական, անգամ պոստսովետական երկրների նման աննախադեպ ցինիզմ։ Նիկոլը հրաշալի գիտի, որ արևմտյան իր տերերը ողջունելու են իր այդ քայլը, կամ առավելագույնս աչք են փակելու դրա վրա, ուստի եւ անում է այն, ինչ ուզում է, եւ անում է այն, ինչ թույլ ենք տալիս մենք։ Գիտեք, երբ որ դու թույլ ես տալիս, երբ որ դու որպես ընդդիմություն չես կարողանում հստակ համակարգված ճշգրիտ ճանապարհային քարտեզով հերացնել
այս կապիտուլանտին հողատուին, ապա արդյունքում մենք ունենում ենք նման տոտալիտար եւ հակասահմանադրական քայլեր։ Դե եթե մի խորհրդարանում սահմանադրագետը լինի Վահակ Հովակիմյանը, եթե մի խորհրդարան օրը 20 անգամ տերորի սահմանադրությունը վերաձևի Նիկոլի Քիմքին եւ ճաշակին համապատասխան իր ուսապարկերով, բնական է, որ Նիկոլի գրպանում գտնվող սահմանադրական դատարանը 1 րոպե անգամ չկասկածեք, որ վավերացնելու է, եթե իհարկե 3 վաղը խորհուրդը այդ որոշումը հաստատի։ Ես կրկնում եմ, ճանաչելով Նիկոլ Փաշինյանին, չեմ բացառում, որ ինքը գնալու է միջև վերջ։ Տիկին Սորոբյան, իսկ ինչով է պայմանավորված, որ այսպես ասած մանդատները մի ոտք շուտ ընդդիմությունը գոնե ինքնակամ չորոշեցա գնալ այս քայլին։ Ասում էին, որ դրանք մեզ պետք են այսպես ասած իմպիչմենթի գործընթաց սկսելու համար, մեր օրակարգով գնալու համար, բայց ոչ առաջինն է ստացում, երկրորդը բնականաբար էլի ասել են փոքրամասնությունը չստացել։ Հարգելի հրանտ, ես կարծում եմ դուք շատ լավ հասկանում եք, որ խորհրդարանական գործիքներով Նիկոլ Փաշինյանին հերացնել հնարավոր չէ։ Սա ես ձեզ ասում եմ որպես 14 տարվա հանձնաժողովի նախագահ խորհրդարանի, ուղղակի հնարավոր չէ։ Այս պահին այս քաղաքական իրավիճակում դա ուտոպիա է։ Երբ որ ես ասում եմ, ինձ բերում են 18 թվականի օրինակ, ասում են՝ «Բա ինչպես եղավ, որ 18 թվականին դա եղավ»։ Տարբերությունը հսկայական է, որովհետև 18 թվականի խորհրդարանի քաղաքական ուժերը պատրա չէին գնա երկիրը քաղաքացիական բախումների տանելու, որովհետև Նիկոլ Փաշինյանը հրաշալի գիտեր, որ Սերժ Սարգսյանը կրակ հրաման չի տալու, իսկ մենք շատ լավ գիտենք, որ իր իշխանությունը պահելու համար Նիկոլ Փաշինյանը պատրաստ է գնալ ցանկացած քայլի։ Այո, այն ժամանակ նաև ես որպես կոնկրետ քաղաքական ուժ ներկայացնող ուժի ներկայացուցիչ, հանձնաժողովի նախագահ եւ նաեւ դաշնակցությունը եւ նաեւ 17 պատգամավոր հանրապետականից ապահովեցինք, ցավոք սրտի, մենք մեղավորության մեր բաժինը ունենք, ապահովեցինք այս ազգակործանի գալուստը, հա, իշխանությունը կործանելու։ Ես չգիտեմ մենք ինչ պիտի անենք մեր մեղքը քավելու համար, բայց դրա այլընտրանքը այդ պահին քաղաքացիական պատերազմն էր, որովհետև հիշում եք, Նիկոլը հայտարարեց, կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա, եւ նա երկիրը տանելու էր քաղաքացիական բախումների, հրաշալի իմանալով, որ Սերժ Սարգսյանը կրակելու հրաման ժողովրդի վրա չի տալու, ինչը բնականաբար Նիկոլ Փաշինյանի դեպքում բացառել հնարավոր չէ։ Ուստի տարբերությունը, երբ որ մեր ընդդիմությունը ասում է, բա այն ժամանակ հնարավոր էր, տարբերությունը քաղաքական իշխանությունների որակի մեջ էր։ Ես որպես գործիչ, ով թե լրագրող տարիներին, թե պատգամավորական տարիներին ամենաանխնա քննադատությանն է ենթարկել նախկին իշխանությանը, ես ասում եմ, նախկին իշխանությունը, կոնկրետ Սերժ Սարգսյանի իշխանությունը չէր կրակելու, զերծ էր պահելու երկիրը քաղաքացիական բախումներից, եւ պատահական չէր, որ Սերժ Սարգսյանը իր վերջի հարցազրույցում նշեց, որ ինքը շատ ավելի խոշոր ուժերի է պարտվել, ոչ թե Նիկոլ Փաշինյանի, որտեղ մենք բոլորս հասկանում ենք, այսօր արդեն post-factum հասկանում ենք, եւ տեսնելով նաեւ աշխարհակաղակական զարգացումները, տեսնելով թե այն տոտալ աջակցությունը, որ ստանում է Նիկոլ Փաշինյանի յուրաքանչյուր հակասահմանադրական քայլ արևմտյան կառույցների կողմից, մենք հասկանում ենք, թե իրականում ինչ նկատի ուներ Սերժ Սարգսյանը։ Ուստի եւ այո, այս խորհրդարանում խորհրդարանական գործիքներով Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտին հասնել հնարավոր չէ, ուստի միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, եթե ընդդիմությունը չի ուզում հայտնվել այն վիճակում, ինչ վիճակում հայտնվեց, երբ որ իդեպ նույնը իրենք արեցին ինձ հետ, հիշում եք, պատերազմից հետո Փաշինյանի տարբեր բանագնացներ փորձում էին ինձ հետ բանակցել, որ ես ոչ թե դադարեցնեմ, գոնե նվազեցնեմ
կոնկրետ Փաշինյանի անձի հանդեպ քննադատությունը այլապես սպառնացին դեկտեմբերի վերջին զրկել հանձնաժողովի նախագահի լիազորություններից բնականաբար իմ պատասխանը պարզերին չարեցին, ես կարծում եմ, գիտեք, այդ առաջի պահին է թվում, թե մանդատ չունենալը, հանձնաժողովի նախագահ չլինելը, դա ինչ-որ շատ էսպես անհաղթահարելի, չգիտեմ ինչ է, հա, ոչ, ես հիմա վստահեցնում եմ ձեզ, որպես բացարձակ իմ քաղաքական գործունեության մեջ ըստեյության որևէ փոփոխություն չկա, ունեի ես պատգամավորի մանդատ թե ոչ, որովհետև նույն ակտիվությամբ ես շարունակում եմ աշխատել միջազգային կառույցների հետ եւ նույն ակտիվությամբ որպես քաղաքական գործիչ իմ ձայնը լսելի է միջազգային հարթակներում, շատ ավելի, քան այս խորհրդարանի հավաքական ձայնը ավելի, վստահեցնում եմ ձեզ, ես որպես մանդատ չունեցող գործիչ, Արմեն Աշոտյանը որպես մանդատ չունեցող գործիչ, Դավիթ Շահնազարյանը որպես մանդատ չունեցող գործիչ, եկեք շատ փակագծեր չբացեմ, Եվրոպական Պարլամենտում հոգուտ Հայաստանի եւ հոգուտ Արցախի շատ ավելի կարևոր գործ են քանում, քան այս ամբողջ խորհրդարանը վերցրած, դրան գումարած, որ խորհրդարանի իշխանական հատվածը ավելի տորպեդահարում է հակա-ադրբեջանական բազմաթիվ նախաձեռնություններ, այսինքն ի նպաստ Արցախի բազմաթիվ նախաձեռնություններ, մի օր ես դրան շատ ավելի հանգամանալից կանդրադառնամ միջազգային կառույցներում։ Հիմա ով էր ճիշտ, Արթուր Վանեցյանն ու Արթուր Ղազենյանը, ովքեր մանդատները վայրդրեցին, թե մյուսները, նրանք էլ ասում էին, որ այսպես հնարավոր չէ, այս ազգային ժողովում անելիք չկա, բայց խորհրդանից էլ գնացին, փողոցից էլ փաստորեն եւ գնացին։ Գիտեք, ժամանակը ցույց կտա, քանի որ ես չունեմ այս պահին հստակ պատասխան իրենց մանդատ դնելու մոտիվացիան եւ հետագա քայլերը որն են լինելու, երբ որ իրենք կներկայացնեն իրենց հետագա քայլերի ճանապարհային քարտեզը եւ ես կտեսնեմ, որ այդտեղ որևէ պայմանավորվածություն չկա իշխանությունների հետ, ես կասեմ, որ իրենք ճիշտ էին։ Ամեն դեպքում ես նաև ինչ որտեղ հասկանում եմ, թե ինչի է զգուշանում ընդդիմությունը դնելու պատգամավորական մանդատներ, եւ գիտեք, հիմա եկել է ժամանակը բաց ու անկեղծ խոսելու, որովհետև հիմա քաղաքական սեթևեթանքների ժամանակը չէ, մենք Արցախը կորցրել ենք, Նիկոլը հայտարարում է, ֆեյք հայտարարություն է անում, որ միջազգային հանրությունը պահանջում է իջեցնել Արցախ ինքնորոշման նշաձողը, հայտարարում է, որ մեզ համար անվտանգությունը առաջնային է, քան կարգավիճակը, դրանով իսկ այսպես զմրսելով Արցախը Ադրբեջանի կազմում, եւ մենք պիտի խոսենք այլևս առանց քաղաքական սեթևեթանքների։ Ես շատ լավ հասկանում եմ, որ կոնկրետ ընդդիմադիր ամենամեծ խմբակցությունը Հայաստան Դաշինքը, հարգանք ունենալով այնտեղ բազմաթիվ իմ գործընկերների հանդեպ, մտավախություն ունի, որովհետև ինքը կազմվել է բավականաչափ բարդ կոնֆիգուրացիայով, խորհրդարանական ընդդիմությունը մտավախություն ունի, որ եթե այս պատգամավորները բոլորը դնեն իրենց պատգամավորական մանդատները, ապա ցուցակի հաջորդիվ եկող մարդիկ չեն լինի Թագուհի Թովմասյաններ եւ Իշխան Սաղաթելյաններ։ Ես հասկանում եմ ընդդիմության կներեք Զաքարյաններ, ես հասկանում եմ, որովհետև այնտեղ տարբեր նաև շատ պատահական մարդիկ կան, ես որոնք սիրով կվերցնեն մանդատը իրենց փոխարեն, սիրով եւ գերագույն հաճույքով կվերցնեն եւ դրանով իսկ կապահովեն խորհրդարանի լեգիտիմությունը, ուստի եւ այս պահին իսկապես ընդդիմությունը հայտնվել է բավականաչափ ոչ ցանկալի փակուղային իրավիճակում, իրենք պետք է երկու խմբակցությունների լիդերները պիտի համատեղ ճիշտ եւ գրագետ որոշում կայացնեն։ Մեկ րոպե անգամ նորից եմ կրկնում, չկասկածեք, եթե Նիկոլ Փաշինյանի կողմից սա ընդամենը պոնտ չէ ընդդիմությանը մի թեթև ղուդուտ տալու եւ վախեցնելու համար, բայց ճանաչելով իրեն, ես գիտեմ, որ ինքը եթե որևէ անտրամաբանական անգամ խնդիր դնում է իր առջև, թքած ունենալով բոլոր օրենքների, սահմանադրության եւ միջազգային հանրության վրա, որտեւ այդ հանրությունը այս պահին իր դաշնակիցն է, որովհետեւ ինքը, ես օգտագործում եմ այդ տերմինը եւ հիմա էլ օգտագործեմ, ամենահարմարն է բոլոր վևերներին
այս պահին գործիչ է, որը պատրաստ է սպասարկել, հա, բոլորի աշխարհակաղակական շահերը։ Եթե ինքը գնաց այդ ճանապարով եւ իր գրպանում գտնվող սահմանադրական դատարանը կայացրեց որոշում զրկել մանդատներից խորհրդարանի այս կազմին, ապա շատ ավելի տխուր պատկեր կլինի, մանդատներ կվերցնեն հաջորդիվ ցուցակի, հաջորդիվ անձիկ, որոնցից շատերի հետ ես վստահ եմ ընդդիմությունը արդեն պայմանավորվել է, բայց անկեղծ ձեզ ասեմ, ես մեկ բանում վստահություն ունեմ, որ պատիվ ունեմի հանրապետական հատվածը, որովհետև այդ կուսակցությունը բավականաչափ լուրջ դասեր քաղեց իր իշխանության տարիներից հետո այն փլուզումից, որ տեղի ունեցավ, այն առնետավազքից, երբ որ Սերժ Սարգսյանի ամենամեծ քծնողները այսօր Նիկոլ Փաշինյանի գրպանում են, ես վստահ եմ, որ կոնկրետ հանրապետականի դեպքում նաև ունենալով որոշակի տեղեկատվություն, որ եթե կայացվի որոշում դնել մանդատները, ապա ցուցակի հաջորդիվ բոլոր համարները ևս կդնեն, որովհետև այդ ցուցակը հստակ քաղաքական սկզբունքով է կազմվել, ես նայել եմ ցուցակը, այնտեղ իրենց երիտթևի տղաներն են, այսինքն հստակ քաղաքական ցուցակ է, ինչը ցավոք սրտի չենք կարող ասել, ցավով եմ ասում, որովհետև կուզենայի, որ այդպես չլիներ, մյուս մեծ խոշոր ընդդիմադիր խմբակցության մասին, որտեղ կան օբյեկտիվ մտահոգություններ, որ եթե անգամ բոլորը հիմա հրաժարվեն մանդատից, հաջորդիվ եկողները իրենց պատգամավորական մանդատը չեն պահի, այնպես որ ես հիմա չեմ մեղադրի ընդդիմությանը, այլ կսպասենք իրենց գրագետ քայլերին, այո, թերևս ճիշտ կլիներ, որ իրենք չսպասեին, միջև սահմանադրական դատարանը կայացներ այդ որոշումը, որովհետև եթե ընդդիմությունը մտածում է, որ սահմանադրական դատարանը կայացնելով հակասահմանադրական այդ որոշում եւ զրկելով մանդատից, դրանով իրենք կարողանալու են միջազգային արձագանքներ ստանալ եւ միջազգային հանրությունը ասելու է, տեսեք ինչ է կատարվում Հայաստանում, իրենք խորապես խալվում են, կրկնում եմ, վստահ եղեք, որ Նիկոլ Փաշինյանը այս քայլը ճշտել է արևմտյան իր տերերի հետ։ Ես ուրախ, որքան էլ փորձենք չմեղադրել ընդդիմությանը, բայց չեք կարծում, որ իր մեղավորությունը նախ եւ առաջ ունի այն նախընտրական ցուցակների համար, որոնք կազմել էր, հա, նույն Հայաստան խմբակցությունը բերեց առաջին պլանային քաղաքական ուժին, որը նաև Նիկոլ Փաշինյանի հենարանն էր 2018 թվականին, և հանրային, այսպես ասած, արդարացի ողոք կա նաև այս մարդկանց նկատմամբ, որ չէ՞ որ դուք 2018 թվականին նախարարական և մարզպետի պորտֆելներ ունեիք։ Գիտեք, ես հիմա ձեռնպակը, ես համաձայն եմ ձեզ հետ, ես ասում եմ, մենք քաղաքական երեսպաշտությունը, քաղաքական պոլիտկորեկտությունը տվյալ դեպքում պիտի հասկանանք, որ այդ ֆեյքը, ուրեմն ձևակերպումը, որ ով քննադատում է ընդդիմությանը, ջուր է լցնում Նիկոլի ջրաղացին, և դա մեզանից շատերին շատ դեպքում կաշկանդում է, մենք դա այս պահին պիտի դնենք մի կողմ, որովհետև ես կրկնում եմ, մենք հայրենիք են կորցնում, և դա հաստատում է նաև հայրենիք հանձնող Նիկոլ Փաշինյանը, ասելով, որ եթե անգամ հենց հիմա Ադրբեջանի հետ մենք կնքենք խաղաղության պայմանագիր, դա բնավ երաշխիք չէ, որ նոր պատերազմ չի լինի, ավելին ցիտում եմ իրեն, Ալիևը լեգիտիմ հիմքեր է կուտակում նոր պատերազմ սկսելու համար, ուստի հարց է առաջանում, եթե Ալիևը լեգիտիմ հիմքեր է կուտակում նոր պատերազմ սկսելու համար, ինչու է շտապում, վազում գլխապատար կնքելու խաղաղության պայմանագիր, դեմարկացիա, դելիմիտացիա, հանձնելու Բերձոր, Աղավնոն և Սուսը, երբ որ այդ պայմանագրով նախատեսված հաջորդ կետը ռազմագերիների պահվող անձանց անհետ կորածների դիակների վերադարձ, Ադրբեջանը առ այս պահը չի կատարել, ավելին Բայրամովը հայտարարեց, եթե հիշում եք, որ Ադրբեջանը հրաժարվում է հայելային հետքաշման գործընթացից, այսինքն ինչ է դա նշանակում, մեկ տարի առաջ մայիսի 12-ից ադրբեջանական զինուժը գտնվում է Հայաստանի սուվերեն տարածքում,
օկուպացրել է, օգտագործում եմ Նիկոլ Փաշինյանի բառը, երբ որ իր դուխը մի անգամ հերիքեց եւ ինքը ասեց, այո, դա օկուպացիա է, իր հերթական ինքնաասուլիսներից մեկի ժամանակ օկուպացրել է Հայաստանի սուվերեն տարածքի 41 կիլոմետրը եւ ըստ Բայրամովի իրենք այդ տարածքներից դուրս չեն գալու։ Հիմա եւ ի դեպ նաեւ իմ գործընկերները Լոնդոնից ինձ տեղեկացրեցին, որ արդեն մենք տեսնում ենք Լոնդոնի մետրոներում, Լոնդոնի փողոցներում կենտրոնական հսկայական պաստառներ, որտեղ ուրեմն արդեն հայտարարված են տենդերներ, միջազգային տենդերներ մեղրու միջանցքով ներդրում անելու համար։ Մենք ասում ենք, իշխանությունն ասում է, ինչ միջանցք եւ այլն, իսկ արդեն Ադրբեջանի ոսկե հովանավոր Մեծ Բրիտանիան հայտարարել է միջազգային տենդերներ մեղրու միջանցքով ներդրումներ անելու համար։ Համաձայն եմ ձեզ հետ, երբ որ կազմվում են ցուցակները, այս այդ ընդհանրապես այդ անհեթեթ քվոտավորումը, հա, ասենք երկու հոգի սրանից, ընդհանրապես պարլամենտարիզմով, պարլամենտական գործունեությամբ պիտի զբաղվեն մարդիկ, ովքեր ունակ են զբաղվելու դրանով։ Դա ոչ քվոտայի հարց է, ոչ մաշկի գույնի հարց է, որ վերցնենք 3 հատ այս մաշկի գույնից, 3 հատ այս մաշկի գույնից։ Ես ընդհանրապես նույնիսկ դեմ եմ այդ պոզիտիվ դիսկրիմինացիայի սկզբունքին, երբ որ քվոտավորում են նաև կանանց։ Դրա արդյունքում խորհրդարանում հայտնվում են կանայք, ովքեր չգիտեն, թե իրենք ինչի են, իրենք ընդամենը քվոտա են։ Ես դեմ եմ, որ պատգամավորը լինի ընդամենը քվոտա։ Այդ քվոտայի արդյունքում մենք ունենք այսօր պատգամավորներ, որոնք եւ միշտ են ունեցել բոլոր խորհրդարաններում եւ հատկապես այս խորհրդարանում, որոնք քաղաքական նոնսենսներ են, քաղաքական ինֆանտիլներ են։ Հիմա ես կարծում եմ, հիմա անդիմության համար իսկապես անկեղծության եւ ընդդիմությունը այս պահին շատ փամփուշտներ չունի այլևս։ Ես էստեղ համաձայն եմ նաեւ Արմենի հետ Աշոտյան, որ ինքը այո ունեցավ խիզախություն ասելու, որ այո, պիտի ընդունենք, որ ընդդիմությունը ունի այսօր դեմքերի փոփոխման խնդիր, մարտավարության փոփոխման խնդիր, հստակ ուրեմն նաեւ կրեատիվության խնդիր։ Այո, մենք դա պիտի ընդունենք եւ անընդհատ հայրենիքի փրկության շարժումից սկսյալ անընդհատ կրկնել նույն սխալները, դա ոչ թե քաղաքական սկզբունքայնության, այլ քաղաքական ինֆանտիլության նշան է։ Եթե ես գիտեմ, որ ես 5 անգամ այս ճանապարհով անցել եմ եւ 5 անգամ այս ճանապարհը ինձ տարել է փակուղի եւ 5 անգամ այս ճանապարհը բերել է հանրային հիասթափություն, ինչը մենք տեսնում ենք հիմա, ուրեմն ես պիտի հասկանամ, որ պրոբլեմը կամ իմ մեջ է, կամ իմ դեմքը, կամ նկատի ունեմ հավաքական դեմքը չեն ուզում տեսնել, այսինքն պիտի փոխել, այո, համաձայն եմ Արմենի հետ, մենք ունենք ընդդիմադիր հարթակի դեմքերի փոփոխության խնդիր եւ շատ կարեւոր մի քաղաքական բանաձև կա, եթե հարթակի ներքևում կանգնած մարդկանց ինտելեկտը մի քանի անգամ ավելի բարձր է, քան հարթակում կանգնածներինը, սա այս դիսոնանսը հասարակությունը շատ զգայուն է, եւ երբ որ հարթակից հնչում են կոչեր, ով չգա այստեղ Նիկոլա, Ջահանդամ գա կամ թուրք է, մենք դրանով չենք գրավում հասարակությանը, մենք դրանով շատ վատ իմպուլսներ ենք տալի, այո, մեր հասարակության մի հատված անառողջ է, անառողջ է, որովհետև Նիկոլին հաջողվել է այս տարիների ընթացքում նաև մեզանից յուրաքանչյուրի թողտվության պատճառով այդ ապելություն գեներացնել, հասկանում եք, եւ մեր հասարակությունը այսօր նստած է ապելության, փոխադարձ ճշնամանքի թմրասեղի վրա։ Մեր հասարակության համար, երբ որ Գյումրիում մի կին, կիրտ կին, ռուսերենի ուսուցչուհի ինձ ասեց, ես գիտեմ, որ Նիկոլը մեզ խաբել է, բայց ես հիմ ուզում եմ մեկ բան, որ բոլորս վատ ապրենք, դուք էլ, բոլորն էլ, այս ամենավատագույն բանաձևը բերեց Նիկոլը, այս թշնամանք հասարակության, նա բոլոր խավերի միջև
միմյանց հանդեպ։ Այսինքն, եթե ես վատ եմ ապրում, ուրեմն ես չպիտի ձգտեմ լավ ապրել, որովհետև դա այլևս միֆ է, որովհետև Նիկոլը մեզ խաբել է, բայց ես Նիկոլին պահելով ամեն ինչ պիտի անեմ, որ նաև դու վատ ապրես։ Սա է Նիկոլին պահող հասարակության, Նիկոլին պահող սեգմենտի հիմնական մոտիվացիան, բնականաբար հանանց իր կլանին, որ ասենք կարող է 50,000 դրամով մի կոշիկի, մի թայի գնով սեփականը շնորել, ասենք հեք։ Տիկին Զորավյան, iHeart-ում հաճես չտեսանք, թե պետք դուք ակտիվորեն մասնակցում էիք քայլերթերին, հարավակներին, նույնիսկ մի կողմ դնելով այսօրվա անդիմադիրների հետ նախկինում ունեցած քաղաքական հակասությունները, կարող ենք ասել, որ այդ հարթակը իրականում ամբողջ անդիմությանը չէ, այլ նաև սեփականաշնորված է որոշ քաղաքական ձեռքով։ Դա շատ պարզ է եւ դա ակնհայտ է, ես ասում եմ, երբ որ մենք Նիկոլին մեղադրում ենք աղանդավորության մեջ, ասում ենք, որ Նիկոլիզմը ամենավտանգավոր աղանդն է, եւ տեսնում ենք, որ անդիմադիր մի խումբ գնում է նույն սեկտանդիզմի ճանապարով, ուզուրպացնում է հարթակը, իրենք են որոշում, հա, ով է, ով հանրային ընկալում ունի, պոզիտիվ ով չունի, իրենք են, հա, դա նույն սեկտանտիզմն է, հասկանում եք, եւ դրա հետևանքը, այո, դրա հետևանքը եղավ այն, որ օրեցոր այդ հրապարակ եկողների թիվը պակասեց, մենք բաց պարզ պիտի դրա մասին խոսենք եւ պիտի ընդունենք, որ անսխալական, անքննադատերի մարդիկ չկան։ Բայց սա սխալ է, թե միտում է, Տիկին Զորաբյան, 120 տարվա քաղաքական, այսպես ասած, պատմություն ունեցող ուժը կարող է այսքան հեշտությամբ մի քանի անգամ սխալվել օրը։ Գիտեք, ես ունեմ այդ հարցի պատասխանը, ես այդ հարցի պատասխանը մի օր երևի թե շատ ավելի բաց ու հրապարակային կխոսեմ, որովհետեւ ես, ինչպես արդեն նշել եմ, իմ YouTube-յան էջը, որը կլինի շուտով, շատ հետաքրքիր մի քանի պրոյեկտներ եմ սկսելու, եւ դա լինելու է, ես, եթե ես իմ մեջ որոշեմ, որ ես պատրաստ եմ իսկապես բաց եւ անկեղծ խոսել ամեն ինչի մասին, նաեւ իմ սխալների, նաեւ իմ նախկին քաղաքական ուժի, եւ ես պիտի վաստակեմ այդ իրավունքը խոսելով առաջին հերթին իմ որպես քաղաքական գործիչ սխալների մասին, ներեգություն խնդրելու իմ սխալների համար, եւ այդ իրավունքը ես վաստակել եմ ու վաստակելու եմ, եւ ես շատ բաց խոսելու եմ, այո, նաեւ այսօր քաղաքական դաշտի յուրաքանչյուր սեգմենտի մասին, որովհետև ես նորից եմ կրկնում, հիմա քաղաքական սեթևեթանքների ժամանակը չէ, եւ ի դեպ, այո, համաձայն եմ քեզ հետ, երբ որ անդիմություններ ինքը սկսում է վերածվել աղանդավորական սեկտայի, երբ որ մենք քննադատում ենք Նիկոլի զոմբիներին, գիտեք, ինձ համար քաղաքականության մեջ ամենամերժելի, այսպես ասենք, հա, կոդը կռապաշտությունն է։ Ես ինձ համար նույնքան նողկալի են Նիկոլի կռապաշտները, որքան ասենք ընդդիմության որևէ լիդերի հանդեպ կռապաշտություն, ինչը բերում է, որ ընդդիմադիր այդ սեգմենտը վերածվում է աղանդավորական սեկտայի, եւ դա ուղղակիորեն վանում է հասարակությանը, եւ այս կոնտեքստում ես շատ կարեւոր եմ համարում, օրինակ, որ նախորդին հանրապետական կուսակցության ԳՄ հայտարարության մեջ մի շատ առանցքային նախադասություն կար, որ պատրաստ է համագործակցել խորհրդարանական, արտախորհրդարանական, հանրային, անհատ քաղաքական գործիչների հետ, դրանով ցույց տալով, որ իրենք չեն գնում կուսակցական աղանդավորական սեկտանտիզմի ճանապարհով, որովհետև մենք ամենահեշտը, գիտեք, այսօր ժողովրդին քննադատելն է, ասել է, որ չես գալիս, այդտեղ ջահանդամը գաս, կամ ով չի գալի հրապարակ, թուրք է եւ Նիկոլ չէ, պիտի գնալ ժողովրդի դուրը, այո, պիտի այդ պորտալարը ժողովրդի հետ չկտրել եւ փորձել հասկանալ, թե ինչու այն մարդը, որը մերժում է Նիկոլին, մերժում է նաեւ ընդդիմությանը եւ չի գալիս, եւ պիտի ունենալ քաղաքական խիզախություն դա ընդունելու, եւ եթե երրորդ անգամ չի ստացվում, ազատելու քաղաքական հարթակը։ Տիկին Զորաբյան, լավ, համարենք, թե գալիս են, հետո ինչ է լինելու, որովհետև ըստ էության օրակարգն էլ հստակ չէ, հա, անդիմությունը, բացի այն, որ Նիկոլը թուրք է,
Նիկոլ չկա, Նիկոլ չկա, հա, հա, լավ։ Ինչ է առաջարկում այլ ընտրանքը, ամենակարևոր, նույն Յակոմինսկի խմբից էլ չեն հրաժարվում, նույն սահմանագծում, սահմանազատում, նոյեմբերի 9-ի հայտարարություն, ըստ էության առանցքային տարբերություն չկա այն օրակարգից, ինչ որ ես երևի այն քիչ գործիչներից եմ, որ ամեն օր երևի ես անընդհատ, գիտեք, ոտքով եմ քայլում, բարբերաբար լինում եմ մարզերում եւ օրական երևի առնվազն 50-60 քաղաքացու հետ զրուցում եմ, նույն հարցը իրենք են տալի, որն է ընդդիմության ներկայացրած այլ ընտրանքը, բացի բղավոցից, որ Նիկոլ չկա, Նիկոլ չկա, ես էլ ասում եմ Նիկոլ կա, Նիկոլ կա, Նիկոլ կա, պիտի ունենալ քաղաքացիական, քաղաքական խիզախություն դա ընդունելու։ Այո, ես ուզում եմ տեսնել, ինչպես է լուծելու ընդդիմությունը, ես ուզում եմ տեսնել գրագետ ներկայացված ճանապարհային քարտեզ, ոչ թե Նիկոլին կհեռացնենք, մենք ունենք 200 հոգանոց կադրային բանկի ցուցակ, ես ուզում եմ տեսնել ով է լինելու ընդդիմության վարչապետի թեկնածու, ես ուզում եմ տեսնել ստվերային կառավարության կազմը, ես ուզում եմ տեսնել, թե ինչպես է լուծվելու Արցախի խնդիրը, բացի այն ռոմանտիկ եւ ոչ իրատեսական հայտարարություններից, որ կգանք Հադրութի եւ Շուշիի հարցը, կասենք ոնց ենք լուծելու, պետք չէ ուրեմն խափել հասարակությանը, մենք շատ լավ հասկանում ենք, որ առնվազն տեսանելի ապագայում, դա առնվազն կրկնում եմ տեսանելի ապագայում, դա հնարավոր չէ։ Ես ուզում եմ տեսնել, ինչպիսի Հայաստան է լինելու, եւ այդ Հայաստանը լինելու Հայաստանի առաջիկա 4, 5, 10 տարվա տեսլականը եւ բոլոր ուրեմն արտաքին եւ ներքին քաղաքական մարտահրավերների լուծման հստակ ձևակերպումները, այլապես բարձրացրեք ֆանարները, իջացրեք ֆանարները, ասելով ես հասկանում եմ, որ դա կարևոր է, դա քաղաքական տեխնոլոգիա է, դա հասարակությանը այսպես, հա, էմոցիաները համախմբելու տեխնոլոգիա է, բայց որ դրա տակ չի դրվում քաղաքական բովանդակություն, բայց որ դրա տակ չի դրվում ճանապարհային քարտեզ, դրա տակ չի դրվում իրական այլընտրանք, թե դու ինչպես ես լուծելու օրինակ Բերձորի, Սուսի եւ Աղավնոյի խնդիրը, ամենաառաջնային խնդիրը, որը հիմա կանգնած է մեր առջև, դու ինչպես ես լուծելու Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի խնդիրը, պետք է Մինսկի խումբ, թե պետք չէ, Մինսկի խումբը սպառել է իրեն, թե պետք չէ, ինչպես է լուծվելու մեր ռազմավարական դաշնակցի հետ խնդիրը, որտեղ ես այլևս տեսնում եմ, հա, նաև պրոբլեմներ, որովհետև ինձ համար հասկանալի չէ, երբ որ Նիկոլ Փաշինյանը ըստ էության պատասխանատվությունը Արցախի գցում է ամբողջապես Ռուսաստանի գրպանը եւ անում է ստահոտ հայտարարություն, որ ռազմագերիների 90%-ը գերեվարվել են Ռուսաստանի խաղաղապահների տեղակայման պահից եւ իրենց տեղակայման զոնայից, երբ որ մենք գիտենք, որ բազմաթիվ ռազմագերիներ գերեվարվել են մինչեւ նոյեմբերի 9-ը, եւ ես չեմ լսում Ռուսաստանի արձագանքը, ես բազմաթիվ հարցեր ունեմ նաեւ մեր ռազմավարական գործընկերոջը, հասկանալով, որ բոլոր նրանք, ովքեր այսօր հակառուսականություն են քարոզում, նրանք աշխատում են ընդդեմ Արցախի եւ ընդդեմ Հայաստանի, որովհետեւ որ պահին, որ ռուս խաղաղապահը ոտքը դուրս քաշեց Արցախից, ժամերի ընթացքում այնտեղ լինելու է էթնիկ զտում, այնտեղ լինելու է ցեղասպանություն։ Այս հարցում էլ դիմադրության հարթակը չի հստակեցնում, հա, եւ վերջո արտաքին վեկտորը մեր ո՞ր ուղությամբ է գնալու, այսօր խիստ բևեռացված է աշխարհը, արևմուտք, Ռուսաստան, պատերազմ եւ այլն, եւ մենք էլ չենք ասում, ի վերջո ուն կողմից ենք այստեղ, եւ Իշխան Սաղաթելյանը Ստրասբուրգից վերադառնալով ասում է, այնտեղ խոսակցություններ ունեցել, պայմանավորվածություններ ունեցել, եւ աշնանը թեժանալու է, ակտիվանալու է այստեղ գործընթացը։ Հիմա մենք ազգային օրակարգ ունենք, թե Ստրասբուրգում եւ Մոսկվայում որոշելու ինչ է լինելու։ Գիտեք, քանի դեռ մենք անընդհատ նայում ենք Տիզբոններին, հա, չգիտեմ, թե Կրեմլից այսինչ վարչության պետի օգնականի Վարսավիրը
կզանգի էսկասի կամ ԵՄ-ը գրասենյակից կամ ԱՄՆ-ը դեսպանատան ճկլասի մի կոֆե էփող ինչ հրահանգ կտա, մենք անընդհատ ունենալու ենք մեր իրավիճակը եւ պետք չի նեղանալ։ Շատերը ասում են, բա Ռուսաստանը քիչ չի պաշտպանում մեր շահը, եթե դու քո շահը չես պաշտպանում, եթե դու քո շահը հանձնում ես։ Ես զրուցում եմ նաեւ իմ ռուս գործընկերների հետ, բավականաչափ բարձրաստիճան, ես իրենց առջև դնում եմ բավականաչափ սուր խնդիրներ, իրենք ասում են, եթե ձեր վարչապետը ուղիղ կապով Ալիևի հետ արդեն ունի հստակ պայմանավորվածություններ, Էրդողանի հետ հստակ պայմանավորվածություններ, այդ դեպքում դուք ինչի եք նեղանում, որ Լավրովը, հա, որտեղ ինձ համար ընդունելի չէր Բայրամը Լավրով ասուլիսի ժամանակ Լավրովի որոշակի ձևակերպումներ, բայց ես ստանում եմ իմ ռուս գործընկերներից հստակ ահակա արգումենտ, եթե դուք չեք պաշտպանում ձեր շահը, եթե նույն Նիկոլ Փաշինյանը, որի կառավարության ծրագրում հստակ ամրագրված էր կարգավիճակի խնդիր, հստակ ուրեմն ինքը ըստ էության դա ամեն ինչը ջնջում եւ դնում է մի կողմ եւ ասում է, որ այսօր մենք ըստ էության պիտի ենթարկվենք Ադրբեջանի օրակարգին, որովհետեւ ըստ էության պարզ, եթե բանաձև ենք էս է, եթե չենք ուզում կորցնել Հայաստանը, Սյունիքը ամբողջապես, ուրեմն պիտի համաձայնենք այն օրակարգին, ինչ առաջարկում է Ադրբեջան, եւ պատահական չէ, որ եւ Ալիևը եւ Բայրամովը վերջերս հայտարարեցին, որ խաղաղության պայմանագիրը գնում է մեր օրակարգով, մեր օրակարգով։ Մենք ինչի պիտի ակնկալենք, որ ինչ որ մեկը մեր փոխարեն, մեր շահը պիտի պաշտպանեն։ Վանոն մի հատ լավ իր պատմվածքներից մեկում մի լավ ձևակերպում ուներ, ասում է, մեռանք ռուսին, բացատրելով իր շահը, չէ, ոչ մեկին պետք չի բացատրել իր շահը։ Ռուսաստանը մեր ռեգիոնում իր աշխարհակաղակական շահերը ունի, որոնք շատ դեպքերում, այո, կարող են չհամընկնել մեր շահերին, դե արևմուտքի մասին չեմ խոսում, արևմուտքին պետք է իր կաբլուկի տակ ճկված Հայաստան, ճկված ղեկավարով, որը եւ իրենք այս պահին ունեն, հա, ղեկավարի մասին է խոսքը, եւ հիմա փորձում են ստանալ սորոսական Հայաստան, փորձում են ստանալ սորոսական Հայաստան, ես դա պատկերավոր ձևակերպում եմ ասում, եւ ցավոք սրտի մենք չենք տեսնում իրական դիմադրություն։ Ես այդուհանդերձ, որպեսզի շատ վատատեսական չլինի, հա, նոտան, ես տեսնում եմ նաեւ հրապարակում հավաքված ընդդիմադիր որոշ ուժերի մեջ ռեալ պոտենցիալ ճիշտ եւ գրագետ ռազմավարության դեպքում աղանդավորական փոքր սեկտայի չվերածվելու դեպքում 15 օր անց պիտի ներկայացնեն վարչապետի թեկնածու, այս պահին ուրվագծվում է միայն մեկ թեկնածու, Լաոն է, այն էլ ոչ իրական։ Ո՞վ է լինելու Տիկին Զորայապյան, ինչպես է այդ պոտենցիալը փորձվելու համախմբել կոնե մեկ անձի շուրջ։ Ես կարծում եմ, սա հարց է, որովհետև ես ինքս այդ որոշումներ, ոչ միայն որոշումներ կայացնողների ցանկում չկամ, այլ ընդհանրապես ես այնտեղ ես դուրս եմ գալիս փողոց որպես անհատ գործիչ Նաիրա Զորաբյան, չհարելով որևէ քաղաքական թիմի այս պահին, ես կարծում եմ, որ ամեն դեպքում կամ ես հույս ունեմ, որ ընդդիմության մեջ կգտնվեն մարդիկ, ովքեր կհասկանան, որ նորից եմ կրկնում անընդհատ նույն սխալը կրկնելը, դա քաղաքական սկզբունքայնություն չէ, դա քաղաքական ինֆանտիլություն է, եթե ոչ քաղաքական պայմանավորվածություն, որը ամենազարհուրելին կլինի, եթե մի օր պարզվի, որ ընդդիմադիր հարթակի այս պահի առաջնորդները ըստ էության ունեն որոշակի պայմանավորվածություններ, ինչ-ինչ գործերով կաշկանդված, ես դրան չեմ հավատում, անկեղծ ասած ես հավատում եմ, որ իրենք Նիկոլին հերացնելու իրենց մղումներում ազնիվ են, պարզապես չի ստացվում այս պահին արդեն վերը նշած հանգամանքներով։ Դուք նշեցիք, որ ընդդիմության ձեռքին քիչ փամփուշտներ կա, բայց այդ քիչ փամփուշտներն էլ ավելի խիստ, այսպես ասած, ուղվում են այն մարդկանց նկատմամբ, ովքեր փորձում են ոչ թե քննադատել, այլ ձերպես, հա, ու այսպես ասած խորհուրդներ տալ, ցավով նշել սխալները եւ այլն եւ այլն։ Իհարկե, ուրեմն սվիններով է ընդունվում։ Ոչ միայն սվիններով է ընդունվում, այլև իմ դեմ երկու
այսպես բևեր է հստակ պատերազմ հայտարարել Նիկոլական բևերը եւ ընդդիմադիր բևերներից մեկը, որոնք ամեն գնով փորձում են իմ օրինակ լսարանը սահմանափակել, ինչը նկատի ունեմ անընդհատ բողոքներ Facebook-յան էջից վրա, իրենք չեն հասկանում, որ իմ կապերով նաեւ Facebook-յան գրասենյակներում ես հստակ գիտեմ, թե այդ ռիպորտները, այսպես կոչված այդ fake բողոքները որտեղից են գնում, ես իրենց վերջի նախազգուշացումը տվել եմ, հենց փոխանցել եմ նաև այսօր եւ ասել եմ, որ չփորձեն ինձ հետ, ինչ ասեմ, պարզապես հերու պահեն ձերքերը ինձանից, որովհետեւ ի տարբերություն իրենց ես եկեք այս պահին փակագծեր չբացեմ, լավ կլինեն այդ YouTube-յան հաղորդումները, որոնցից մեկը կոչվելու է քաղաքական հոգեհանգիստ, այն ժամանակ կարծում եմ շատ հետաքրքիր քաղաքական պանիխիդաների ականատես կլինենք կոնկրետ փաստերով եւ առարկայական։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։